Պաշտոնական կեղծիք կատարելու եւ խարդախության եղանակով գումար հափշտակելու հոդվածներով Շիրակի մարզի դատախազությունը Գյումրու մոր եւ մանկան ավստրիական հիվանդանոցում բացահայտված չարաշահումների փաստով հարուցել է քրեական գործ։ Դեպքերն ձեռք բերվել այն մասին, որ 2020 թվականի ընթացքում Գյումրու մոր եւ մանկան ավստրիական հիվանդանոց փակ բաժնետիրական ընկերության աշխատակիցների կողմից կատարվել են մի շարք չարաշահումներ, մասնավորապես վերջինների գործողությունների արդյունքում կեղծվել են Պաշտոնական փաստաթուղթ հանդիսացող մի շարք երեխաների հիվանդության պատմագրերը, որոնք ներկայացվել են վճարման ՀՀ առողջապահության էլեկտրոնային միասնական արմետ համակարգ, որի արդյունքում Հայաստանի Հանրապետությունից իդեմս ՀՀ առողջապահության նախարարության խարդախություն կատարելու եղանակով հափշտակվել են առանձնապես խոշոր չափերի շուրջ 7.984.000 ՀՀ դրամ գումարներ։ Դատախազության կողմից հարուցված քրեական գործը փոխանցվել է Շիրակի մարզային քնչական վարչություն։ Դատախազ Դավիթ Մարտիրոսյանի խոսքով գործող անձանց շրջանակը չի բացառվում, որ կարող է փոփոխվել, քանի որ քրեական գործը դեռևս նախաքննության փուլում է։ Համապատասխան փաստերի առկայության պարագայում կարող է փոխվել նաև նշված հափշտակված գումարի չափը։ Չարաշահումները կատարվել են Գյումրու մոր և մանկան ավստրիական հիվանդանոց փակ բաժնետիրական ընկերության տնօրեն Ժորժ Սերոպյանի, բուժ աշխատակիցներ Տոնարա Սարգսյանի, Ժաննա Հակոբյանի, Հասմիկ Խաչատրյանի կողմից, ինչպես նաև նույն բաժանմունքի վարիչ Սուսաննա Տոնոյանի կողմից։ Նախաքննությունը գտնվում է ամենավաղ փուլում, դեռևս սունկերական կորսով կալանավորված անձին կարգա չեն։ Մոր և մանկան ավստրիական հիվանդանոցի տնօրենը, որ պաշտոնավարել սկսել է նախորդ տարվա հունվարից, նշում է, որ նախորդ շաբաթ հաստատություն այցելել են իրավապահ մարմիններ, առանց խոչընդոտի վերջիններից տրամադրվել է անհրաժեշտ փաստաթղթերի շրջանակը։ Ինչքան հասկանում եմ, ուսումնասիրության արդյունքում դատախազության կողմից որոշվել է քրեական գործ հարուցել։ Քրեական գործը հարուցված է, ինձ համար զարմանալի էր։ Կարող եմ ասել, որ ինչքան հասկացա ես հոդվածներից, այնտեղ կազմակերպված ինչ-որ բանի մասին էլ խոսվում, ես իմ կողմից բացառում եմ նման բան, կարող եմ ասել, որ իմ կողմից կազմակերպված ոչ մի բան չի եղել, ես բացառում եմ։ Սերոփյանն իր անունից բացառում է կազմակերպված կամ դիտավորյալ որևէ հափշտակության կատարումն իր կողմից, մասնավորեցնում է իր համար ևս անպատասխան հարցեր կան, իսկ գործով, եթե կլինեն մեղավորներ, ապա պետք է պատժվեն։ Հաստատության տնօրեն նա կնկալում է, որ գործն արդար քննությամբ կընթանա։ Չեմ ուզում ավել բան խոսել, որպեսզի նախաքննության չխանգարեմ, ես անձամբ պատրաստ եմ ցանկացած ձևով աջակցելու նախաքննությանը, որպեսզի եթե եղել են խախտումներ, այդ խախտումները հայտնաբերվեն և համապատասխան միջոցներ կիրառվեն։ Ահագին մութ հարցեր կան, թե ինչու է այդ ձև, ինչի հիմա վրա են եզրակացություն կատարել այդ գումարի չափի մասին, ոնց են հաշվել, ինձ թվում է նախաքննություն կլինի, նախաքննությունը ամեն ինչ կպարզի։ Դեռևս որևէ հարցակնություն հիվանդանոցում տեղի չի ունեցել կամ ծանուցում որևէ աշխատակից չի ստացել։ Հիշեցնենք, որ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 178-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետը նախատեսում է պատիժ ազատազրկում 4-ից 8 տարի ժամկետով, իսկ 314-րդ հոդվածը նախատեսում է պատիժ տուգանք նվազագույն աշխատավարձի 200-ապատիկից մինչև 500-ապատիկ չափով կամ ազատազրկում առավելագույնը 4 տարի ժամկետով, որոշակի պաշտոններ զբաղեցնելու կամ որոշակի գործունեությամբ զբաղվելու իրավունքի ձեռքում առավելագույնը 3 տարի ժամկետով։ Տիգրանոյի Կուրղինյան, Խանովանիսյան, այսօր։